Սամվել Կալուգացու քարոզչական քաղաքական թիմը ակնհայտորեն տառապում է բարոյական արժեքների ընկալման երկվությամբ։ Այդ թիմի անդամներից ոմանք, առնվազն երկուսը, Սամվել Կարապետյանի որդին, նրա ընկերը եւ մի սոցիոլոգ, հիշեցնենք, ժամանակ առաջ հայտնի ոդքասթում զբաղված էին տարիքով կանանց թիրախավորելով ու այդ թեմայով թող ներվի ասվել, բոցվելով, թե իրենց իշխանության գալու դեպքում Հայաստանում չբավարարված կանայք չեն լինելու, ավելին բացվելու է սեքսի նախարարություն։ Նախորդին էլ, երբ հանրային քրեական հետապնդում հարուցվեց ուժեղ հայաստանական երկու կանանց նկատմամբ, ուժեղները ձենները գլուխները գցած դարձան կերակրող մայրերի անձնուրաց պաշտպաններ։ Ինչու կերակրող, քանի որ ձերբակալված կանանցից մեկը Գոհար Ղումաշյանը 2 ամսական երեխա ունի ու կերակրում է։ Փաստորեն կերակրող մայր լինելը ինդուլգենցիա է հանցանք-զանցանք կատարելու համար։ Սույն տրամաբանությամբ առաջնորդվելով, ասենք կարելի է կերակրող մոր քողի ներքո զբաղվել, օրինակ փաստաթղթերի կեղծմամբ, կամ ասենք թունավորել աղմկող հարևանին, որի պատճառով կերակրվող երեխան անհանգիստ է, վատ է քնում, կամ դիցուկ բռնություն կիրառել նույն այդ կերակրվող երեխայի հանդեպ, գիշերվա կեսին արթնանալու իր կերակրող մոր քունը խաթարելու համար։ Աբսուրդ է, այդպես չէ։ Ցինիզմի ու երեսպաշտության վիշի պիլոտաժի դրսևորում էր Նարեկ Կարապետյանի ֆեյսբուքյան կերակրող մայրերի թեմատիկայով պաշտպանական ճառիկը, թե պարտվեք տղամարդավարի, մի կալանավորեք մայրերի, դիմում եմ ուժային մարմինների մեր ընկերներին, տղամարդկանց, արդյոք սա այն երկիրն է, մեր երկիրը դուք այսպես եք պատկերացնում, որ մայրիկները 2 ամսական բալիկով տարվեն դատարան անիմաստ թեմայով, սա է մեր ապագան։ Ասվածը հիրավի իրավատագիտության բացառիկ նմուշ է։ Դիցուկ, եթե վաղը Նարեկ Կարապետյանի մեքենայից որևէ կերակրող մայրիկ որոշի գողություն անել կամ, ասենք, փողոցով անցնելիս նրան ճիպոտով հարվածել, նրա այդ արարքները պետք է անպատիժ մնան, քանի որ գրողը տանի, չէ՞ որ սույն արարքները կատարողը կերակրող մայր է։ Միթե կարելի է նման անիմաստ բաների համար քրեական հետապնդում հարուցել, դատարան կանչել անմեղ մայրիկին, ձերբակալել կամ խափանման միջոց կիրառել։ Նարեկ Կարապետյանն ու նրա խելքին ընկած այլ ուժեղականներ հասկանում են, որ ապրում են մի երկրում, որտեղ օրենքը գերակա է ու գործում է բոլորի համար, անկախ կերակրող կամ կերակրվող լինելու կարգավիճակից։ Իրենք էլ օրենքի նման տնավարի կենցաղային մակարդակի մեկնաբանումով խրախուսում են ընտրական օրենսգրքի խախտումները, հակելով այլ կուսակցությունների անդամ կամ համակիր հանդիսացող կերակրող բալիկ ունեցող մայրերին կատարել նույն արարքները, ակնկալելով, որ անպատիժ են մնալու։ Սա այն դեպքն է, երբ պետք է ասել Նարեկ Կարապետյան, մարդկանց մի կերակրիր անհեթեթություններով, որ վաղը տվածդ կերակուրի զոհը չդառնաս։ Մի խոխմա բանել։ Նարեկ Կարապետյանը իր մեկ այլ ֆեյսբուքյան գրառման մեջ նշել է, թե ուժեղական կանանց իրենց կատարած արարքի համար հետապնդելը ուշադրություն մեծ հանրահավաքից հետո Փաշինյանի խուճապի հերթական դրսևորումն է։ Ապա հավելել է. Փաշինյան, Հայաստանը չի դառնա Ադրբեջան։ Փաստերը ցույց են տալիս, որ վերջին հանրահավաքից հետո խուճապի մատնվել է ուժեղ Հայաստանը, քանի որ այդքան ռեսուրս ծախսել, մեջտեղից ճղվել ու հազիվ մի 12,500 մարդ հավաքել հանրահավաքի իրոք խուճապի թեմա է։ Ինչ վերաբերում է Հայաստանի Ադրբեջան չդառնալուն, ապա եթե Հայաստանի Հանրապետությունում ադրբեջանական բարքեր տիրեին, ապա իրենք ուժեղները 5 հոգով մի վայրում հավաքվելու, առավել ևս հանրահավաք անելու ռիսկ չէին ունենա։ Իդեպ ավելի դաժան ճակատագիր նրանց կսպասվեր, եթե նույնն անել փորձեին Սամվել Սարգիսիչի բիզնես գործունեության վայրում,
Ռուսաստանի Դաշնությունում։ Այդ երկրում Պուտինի օրոք քաղաքական գործունեություն ծավալելու ինքզինքը վարչապետ երևակայելու դեպքում Սամվել Կարապետյանին նվազագույնը կթունավորեին, նրա խմբակին էլ կցրեին տներով, նախքան այդ դաժան կտանքների ենթարկելով։ Իդեպ, այսօր էլ հայտնի դարձավ, որ մեկ տասնյակից ավելի ուժեղականների նկատմամբ է իրավական գործընթաց սկսվել եւ թարսի պես նրանց մեջ կան կանայք։ Չգիտենք նրանցից քանիսն են կերակրող կամ նախկինում կերակրած եւ կամ ապագա կերակրող մայրեր, բայց վստահաբար հիշյալ կանանց ֆիզիոլոգիական վիճակն ու կին լինելը ուժեղներն իրենց են սիրտ ու թոք շարժող, տակնու վրա անող ձևերով հաստատ շահարկելու են։ Մի նկատառում էլ։ Բոլոր մայրացած կանայք, անկախ իրենց քաղաքական նախասիրություններից, մայր լինելու հանգամանքով պայմանավորված կերակրողի կարգավիճակում են։ Ոնց չլինի, օրվա մեջ մեկ անգամ ճաշ եփում են ու իրենց երեխաներին կերակրում։ Բայց դա հոմահանա չէ, որ ներգրավեն նախընտրական զեղծարարությունների մեջ դրանից բխող քրեա իրավական հետևանքներով։ Սա ասում եմ որպես կերակրող մայր։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։